Հունվարի 19-ին աշխատանքային այցով Գյումրիում էր գտնվում Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը։ Ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում ոստիկանապետի գլխավորությամբ անցկացվել է խորհրդակցություն, որը սակայն փակ է եղել զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների համար։ Վերջիններս 3-4 ժամ սպասել են, թե ոստիկանության ներկայացուցիչներից ով է համապատասխան տեղեկատվություն տրամադրելու։ Իսկ մինչ այդ տվյալ տարածքի ժամանել շուրջ 2 տասնյակի հասնող ավտոբուս և 1 տասնյակից ավելի միկրոավտոբուս, որոնցում եղել են ոստիկանության աշխատ տակիցներ, իսկ տրանսպորտամիջոցների վրա զետեղված են եղել ոստիկանության զորքեր եւ հատուկ ստորաբաժանման ներկայացուցիչներ գրությունները։ 3 ժամ սպասելուց հետո լրագրողներին է ներկայացել Շիրակի մարզի ոստիկանապետ Վարդան Նադարյանը եւ ասել, որ շուտով նրանք որոշ պարզաբանումներ կստանան։ Իսկ մինչ այդ ոստիկանության Շիրակի մարզային վարչությունն են ժամանել ազգային ժողովի պատգամավորներ Սուքյա Սավետիսյանը, Արման Սահակյանը, Մարտուն Գրիգորյանը եւ Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը։ Նրանց եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանապետի հանդիպումը շարունակվել է շուրջ 1 ժամ։ Դրանից հետո նորմիային լրագրողների հետ հանդիպել է Հայաստանի Հանրապետության փոխոստիկանապետ Սամվել Հովանիսյանը եւ պատասխանել վերջիններիս հարցերին։ Ոստիկանական ուժի կենտրոնացում Գյումրիում չկա։ Դուք գիտեք, որ ասենք ես արդեն 1 շաբաթից ավելի Գյումրիում եմ գտնվում։ Գիտեք, խնդիրը կապված էր այդ 6 զոհերի հողարկավորության, դրանից հետո կազմակերպած ծառայությունների հետ կան վերակարգեր լրացուցիչ օգտագործվող եւ ուղակի անձնակազմը, քանի որ այսօր 2 շաբթի էր, եկել են այդ վերակարգին փոխարինելու։ Ես անձամբ ինքս էլ շրջել եմ Գյումրիում, դուք տեսաք, որ ես դուրս եկա, օպերատիվ իրավիճակը տիրապետելի է, հանգիստ է։ Շնորհակալություն եմ հայտնում գյումրիցիներին, որոնք ըմբռնումով են մտածել մեր բազմաթիվ կոչերին։ Չեմ տեսնում որևէ մի արտարոց իրավիճակ, կան նաև որոշակի ծառայողներ, որոնք վաղը եւ մյուսօրը հողարկավորության, այս երեխայի հողարկավորության հետ կապված մասնակցելու են նաև եկեղեցում կազմակերպող ծառայությանը։ Ուղղակի աշխատանքային խորհրդակցություն էր, հանձնարարականները տրվեց, լրացուցիչ նաև ուսումնասիրվի եկեղեցում իրականացվող ծառայությունը, վերակարգերի տեղաբաշխման նպատակով անհանգստանալու որևէ մի առիթ մենք այս պահին չենք տեսնում։ Մի շաբաթ այդ տարածքում հսկողությունը ուժեղացված է, որևէ մի բան չի իրանից ներկայացնում, որ կարող եմ ասել 4 թվականակ ավելացել է կամ նվազել է։ Ամեն դեպքում հյուպատոսարանը, դուք գիտեք, որ անձեռնամխելի տարածք է, հանդեսանում է Ռուսաստանի անդրադաշնության տարածք եւ ուշադրությունը նրա նկատմամբ ավելի մեծ է, բացի նրանից նույն այն վայրը, որի մասին դուք նշեցիք, այն վայրն է, որտեղ բնակվում են հիմնականում ռուս ընտանիքներ։ Մենք խնդիր չունենք բացարձակապես որևէ մի այլ լրացուցիչ ուժեր ավելացնելու կամ պակասացնելու։ Բնականոն ընթացք է, ոստիկանացված ուժեր խստացված, այնպես հասկացողություն ես չգիտեմ, ուրեմն կան երթուղիներ հիմնական եւ պահեստային։ Այս պահից Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ուղակի հաշվի առնելով ստեղծված իրավիճակը կապված այս դեպքերի հետ, լրացուցիչ պահեստային ուժերը օգտագործում են որպես հիմնական ուժ, երթուղիները օգտագործում են որպես հիմնական երթուղիներ եւ վերակարգերը հիմնականում իրականացնում են ծառայությունը այդ պահեստային երթուղիներում։ Ավել ոչ մի բան չի արվում։ Ես ձեզ հավաստիացնում եմ, ես ինքս եմ նոր պատտվել քաղաքում, նայել եմ, տեսել եմ եւ նորից եմ կրկնում, եւս մեկ անգամ շատ շնորհակալ ենք գյումրեցիներից։ Մենք շատ լավ տիրապետում ենք 15-ին, ինչ եղավ, ինչ ուժեր էին, ոնց էին, ոնց հասան, չգիտեմ։ Եվ մենք գիտենք, որ գյումրացիները ոնց որ միշտ իրենց բարձր մակարդակի վրա մնացրեն, այնպես էլ կշարունակեն, կասկած չունենք։